որ մենք ուզում ենք այստեսակ քաղաքացի ունենալ։ Գյումրիի Ստիլ պատկերասրահում ցուցադրվում են ոչ թե ֆիլմերը, այլ մոտ 15 երկրում նկարահանված 50-ից 60-ականների ֆիլմերի ցուցապաստառները, որոնք նկարվել են խորհրդային միությունում։ Ստիլ պատկերասրահի տնօրեն Արտուր Մկրտչյանը տարբեր երկրներում պեղել ու Գյումրիում է հավաքել շուրջ 120 ցուցապաստառ, յուրաքանչյուրն իր հետաքրքիր պատմությամբ։ Ինչքան խորացա, ինչքան ես կարողացա ավելի տեսնել այս պլակատները, ինչքան կարողացա ավելի հարաբերվել նրանց հետ, զգացի, որ բացահայտվում է գրքի պես տարբեր գաղտնիքներ, որոնք ունեն։ Ավագ սերնդի ներկայացուցիչների մոտ, եթե ցուցապաստառները բարի հիշողություններ են արթնացնում, նոր սերնդին անտարբեր չի թողնում խորհրդային շրջանի նկարիչների մտածողությունն ու վրսնի աշխատանքը։ Ինքը իմ համար ոչ թե անցած ժամանակի մեջ արված աշխատանք է, նաև այսօրվա մեր ժամանակի մեջ ինքը որպես պոստեր շատ ոգևորիչ եւ շատ լավ է մատուցված։ Պատկերացնես կը շատ լավ է երած։ Հենա դու այն աֆիշին նայ, սիլնե միրա վսիվո։ Խորհրդային նկարիչների ցուցապաստառներից բացի անցյալից բարի հիշողություններ էին արտասնում նաև կես դարվաղեմությամբ սպասքով մատուցվող նույն ժամանակաշրջանի լավագույն գինիները, իսկ 50-ից 60-ականների շունչը ստիլում կպահպանվի այնքան, որքան կցանկանան զգալ գյումրեցիները։ Աննա Մարտիկյան, Տարոն Բալոյան, Հայլուր։ Շինհրապարակները պետք է չխոչընդոտեն մայրաքաղաքին մայթերով հետնյութների տեղաշարժը, իսկ շինանյութ տեղափոխող բեռնատարները չկեղտոտեն Երևանը։ Այս հանձնարարությունները խստորեն այսօր կառուցապատողներին է փոխանցել Կարեն Կարապետյանը։ Այս պահին Երևանում շինարարություն իրականացնող ընկերությունների ղեկավարներին քաղաքապետարանում հանդիպման են հրավիրել տեղեկացնելու։ Զգացվում է շինարարության նոր մշակույթի ձևավորման կարիք։ Քաղաքապետարանն իր կողմից բավականին պարզեցրել է շինարարական ծրագրերի հետ կապված փաստաթղթաշրջանառությունը, բացի այդ, հստակ պահպանվում են համապատասխան եզրակացությունների տրամադրման սահմանված ժամկետները։ Արհեստական կամ ոչ օբյեկտիվ խոչընդոտների բախվելու դեպքում քաղաքապետ Կարապետյանը պատրաստակամություն է հայտնել օրենքի սահմաններում օգնել շինարարներին։ Այնպես որ կառուցապատողներն էլ իրենց հերթին պետք է ընդառաջ գնան Երևանի իշխանություններին հնարավորության սահմաններում նպաստեն բնակարանային շուկայի աշխուժացմանը։ Պրոբլեմը մեր պրոբլեմն է, որովհետև եթե դուք հաջողակ եք, ապա մեր կարգավիճակը, քաղաքի կարգավիճակը լավ առնում։ Դա չի նշանակում, որ դուք ինչ ուզենաք անելու եք, չէ։ Կա սահմանափակումներ, բայց այդ խաղի կանոնները շատ հստակ ալնելու։ Եվ որևէ սուբյեկտիվ մեկնաբանություն չի լինելու։ Եվ կա բաներ, որ կառուցապատողը իհարկե իր վրա պետք է վերցնի։ Այսօր լրանում է անվանի մուլտիպլիկատոր Ռոբերտ Սահակյանցի ծննդյան 63 տարին։ Մեր հանրապետության սկզբունքային քաղաքացին, ազգային ու համամարտկային արժեքները դավանող ազնիվ արվեստագետը հսկայական ներդրում է ունեցել ազգային մուլտիպլիկացիայի զարգացման գործում։ Անսպառ հումորով ներթափանցված նրա արվեստը, որը բարձրացնում է ինչպես մեր ազգային հարցեր, այնպես էլ համամարտկային խնդիրներ, ունի գեղագիտական բարձր արժեք, ուսուցողական հսկայական նշանակություն։ Ռոբերտ Սահակյանցի մասին արվեստագիրներ Վարդագույն քաղաքի վերջին հիպին տեսաֆիլմը առաջարկում են դիտել այսօր 23:25-ին։ Նպաստել մշակույթի զարգացմանը խրախուսելով այսօր ստեղծագործող երեխաներին ամփոփվել է Վիվասալ MTS-ի նախաձեռնած գարնանային ներշնչակ հանրապետական ստեղծագործական նախագիծը, որին մասնակցել է մարզերի ու Երևանի 100 դպրոցի մոտ 3000 աշակերտ։ Գարնանային ներշնչակ 2011-ի այս տարվա թեման եղել է հենց Վիվասալ MTS ընկերությունը։ Նախագծի հեղինակների նպատակն է բացահայտել նաև հեռավոր բնակավայրերի տաղանդներին, որոնք ապագայում կարող են մշակութային կյանքում առաջընթաց ունենալ։ Լավագույն աշխատանքների մրցանակների հարցում հաշվի են առնվել նաև երեխաների կարիքները։ Եթե մենք ուրախանում ենք ու հովարդանում ենք մեր մշակույթով և ուզում ենք շարունակություն ապահովել այս մշակույթին դեպի եկող սերունդներին, դա պետք է անենք երեխաների միջոցով։ Եվ մենք իմանում ենք, որ ունենք երեխաներ, որ ստեղծագործում են և ունեն ցիրկեր և կարողանում են նորություններով հանդես գալ, ուրեմն կարող ենք ասել, որ մեր մշակույթը ապահով ցերկերում է։ Պարզվում է, քամուն տված փողերը նաև երջանկություն են բերում, դրանք գտնողների համար իհարկե։ Նիդերլանդական Մաաստրիխտի փողոցներից մեկը միակնթարթում պատվել է թղթադրամներով, ինկասատորից թափված փողը խցանման պատճառ է դարձել։ Տասնյակ մեքենաներ մնացել են անտեր երթևեկելի հատվածում, մինչ վարորդները արագ-արագ հավաքել են կանխի գումարը։ Երջանիկներից միայն մեկն է հավաքածը հանձնել մի քիչ ուշացումով տեղ հասած ոստիկաններին։ Գտած գումարը ետ վերադարձնելու կոչով ոստիկանությունն արդեն դիմել է Մաաստրիխտի բնակիչներին։ Այսքան ինչպես կզարգանան իրադարձությունները Հայլուրը ցույց կտա հետագա թողարկումներին։
Բարի երեկո։ Այսօր ստացված պաշտոնական տեղեկատվությունն այն մասին, որ ձերբակալվել է ճանապարհային ոստիկանության պետը, այլ կերպ քան սենսացիոն անվանել չի կարելի։ Ըստ էության, սա աննախադեպ իրադարձություն է, անհամեմատ տպավորիչ, քան ասենք ամիսներ առաջ տեղի ունեցած բարձրաստիճան ոստիկանի մեկ այլ ձերբակալություն՝ Հովհանես Թամամյանին։ Եվ բնական է, որ արձագանքն էլ պետք է համարժեք լիներ։ Համենայն դեպս ցանկացած ոք, ով լսում էր տեղի ունեցածի մասին, սկզբում չէր հավատում, պարզ պատճառով. Նման բաները մեր իրականությունում անհավատալի են։ Բնականաբար դեռ վաղ է որոշակյություն ակնկալել ճանապարհային ոստիկանության պետի մեղավոր կամ անմեղ լինելու արդյունք, քանի որ այդ ամենի պատասխանը պետք է նախաքննությունը դա մեկ, և երկրորդը կա անմեղության կանխաբարկած կոչվածը, որի պարագայում մարդն անմեղ է, քանի դեռ նրա մեղքը հապոցված չէ։ Այդ առումով ձեռնպահ մնանք կոնկրետ այս ձերբակալության կապակցությամբ մեկնաբանություններից։ Եվ այդուհանդերձ այսօր տեղի ունեցածը կարծեք թե տրամաբանական շարունակությունն է շաբաթներ, եթե ոչ ամիսներ առաջ սկսված հետաքննության, որի նպատակը ճանապարհային ոստիկանությունում տեղ գտած միջարկ ապօրինությունների բացահայտումն էր։ Հիշեցնեմ, որ օրեր առաջ ձերբակալվել էր համակարգում աշխատող մի գին, ով վարորդական իրավունքներ տրամադրելու արդյունքում այդ պարարությունների մի մոդել էր մշակել ու իրականացրել, որի արդյունքում պարբերաբար կլորի գումարներ էր յուրացրել։ Իսկ բոլորովին վերջերս էլ ձերբակալվեց ճանապարհային ոստիկանության երկրորդ սպայական գումարտակի հրամանատար Ստեփան Կարախանյանը։ Նախաքննությունը պնդում է, թե Կարախանյանը 156 տոննա բենզին է յուրացրել։ Դա այն բենզինն է, որը տրվում է ճանապարհային ոստիկանության տեսուչներին ծառայողական մեքենաները լիցքավորելու և ծառայությունն իրականացնելու համար։ Այս դեպքում փաստացի բենզինը չի տրվել կամ ավելի ճիշտ տրվել է մասնակի, բայց ենթադրելի է, որ ծառայությունը, չնայած բենզինի բացակայությանը, իրականացվել է։ Հետևաբար բնական հարց է առաջանում, թե ինչ բենզինի հաշվին է իրականացվել այդ ծառայությունը։ Կոպիտ ասած, եթե օրենքով ասանելիքը Կարախանյանի թեթև ձեռքով չի դրվել, ապա ինչ բենզինով են լիցքավորել ճանապարհային ոստիկանության այդ ստորաբաժանման մեքենաները ծառայությունն իրականացնելու համար։ Պատասխանը կարծեք թե առավել քան ակնհայտ է. բենզինը իրենց հաշվին գնել են հենց ոստիկանները, ինչու, որ որոշ մարդիկ 100 հազարավոր դոլարների հասնող գումարներ դնեն սեփական գրպանները։ Մեր տեղեկություններով արդեն տևական ժամանակ ինչ ճանապարհային ոստիկանությունում լուրջ ստուգումներ են սկսվել, որոնց ընթացքում միշտ լրջագույն չարաշահումներ են հայտնաբերվել, ինչը ենթադրել է դարձնում, որ ամենամոտ ապագայում այսպիսի աղմկահարույց ձերբակալությունները կարող են և շարունակվել։ Իրականում սա մեղմասած անսովոր պատկեր է մեր իրականության համար, քանի որ նախ մենք այնքան էլ սովոր չենք, երբ բարձրաստիճան պետական պաշտոնի այդ ձերբակալվում, առավելևս սովոր չենք, երբ այդ պաշտոնյան ոստիկանության համակարգից է, այն համակարգից, որն ինքը պետք է զբաղվի ապօրինությունների բացահայտմամբ։ Եվ առավել քան բնական էր, որ ճանապարհային ոստիկանության պետի ձերբակալության մասին տեղեկությունը կայծակնային արագությամբ տարածվեց ամբողջ հանրապետությունում, գրեթե բոլոր լրատվական ռեսուրսներով, և դարձավ օրվա գլխավոր լուրը։ Հայրիկ ջան, Տապտունովի ամառանոցը խլում են։ Եվ լավ էլ անում են, վաղուց էր պետք։ Իմիջայլոց բենզինի գործն արդեն իսկ մեծ աղմուկ էր բարձրացրել ձեռքի հետ, որոշ չափազանց ուշագրավ հարցադրումներ առաջացնելով, ավելի շուտ հռետորական բնույթի։ Այսպես, խնդիրը նրանում է, որ եթե ղեկավարն իր ենթակայներին հասանելիք բենզինը չի տալիս, բայց պահանջում է կատարել աշխատանքն ամբողջ ծավալով, բնական է, որ չտրված բենզինը ինչ-որ մեկի հաշվին է ձեռք բերվում, և ինչպես արդեն ենթադրեցինք, ամենայն հավանականությամբ հենց տեսուչների հաշվին։ Բայց այս դեպքում էլ հաջորդ նյուանսն է առաջ գալիս։ Բանն այն է, որ եթե դու ծառայություն կատարելու համար անհրաժեշտ բենզինը չես տալիս, բայց պահանջում ես իրականացնել այն, ապա պետք է աչք փակես այն բանի վրա, թե որտեղից է ձեռք բերվում անհրաժեշտ բենզինը։ Կոպիտ ասած, տարար ինձ հասանելիք բենզինը, ուրեմն չհարցնես, թե որտեղից և ինչի հաշվին եմ ես այն ձեռք բերել։ Իսկ թե հատկապես որտեղից և ինչի հաշվին, ավելի շատ հենց հռետորական բնույթի հարց է, քան որ պատասխանը բոլորը գիտեն։ Հետևաբար, ստացվում է, որ ինչ-որ պաշտոնյա սեփական գրպանները լցնելու համար ստեղծում է մոդել, որի պարագայում իր ենթականներին ուղղակի դրդում է ապօրինի գործողությունների։ Բնական է, որ քանի դեռ մոդելավորողների այդ կաստան մեկուսացված չի համակարգից, դրական տեղաշարժը ակնկալելը միամտություն կլինի։ Հիմա կարծեք թե վերջին իրադարձությունների լույսի ներքո կարելի հուսալ, որ մոդելավորողների առումով իրադրությունը փոխվում է, նրանք հայտնվում են վայրերում, որոնք այնքան էլ հաճելի չեն։ Փորձենք հուսալ, որ այս ամենը պետական կառավարման համակարգում ընդհանրապես և մասնավորապես ոստիկանությունում սկսվող կամ սկսված բարեփոխումների տրամաբանական արդյունքներն են։ Մենք այդ բարեփոխումների կարիքն անկասկած շատ ունենք, քանի որ պետության հանդեպ քաղաքացու վստահությունը սկսվում է վստահությունից ուսադիրավոր մարդու հանդեպ։
իսկ վստահություն ակնկալել բենզինի հանդեպ թուլություն ունեցող բարձրաստիճան ոստիկանների արգայության պարագայում ուղղակի միամտություն է։ Բայց ինչ որ բան կարծեք թե փոխվում է, իսկ դա նշանակում է, որ հույս ամեն դեպքում դեռ կա։ Առողջ եղեք։